Բարձրացված հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Փետրվարի 20-ը նշվում է որպես Արցախի վերածննդի օր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը օրվակապակցությամբ ուղերձ է հղել։ 34 տարի առաջ այս օրերին սկսվեց Ղարաբաղյան շարժումը, որը շրջադարձային նշանակություն ունեցավ հայ ժողովրդի հետագա պատմության համար։ Հայաստանում եւ Արցախում ձևավորված համաժողովրդական շարժումը բացառիկ էր իր հզորությամբ, խորապես ազգային էր եւ ժողովրդավարական։ Համաժողովրդական շարժման մեջ ժողովուրդը կրկին ցույց տվեց իր միասնությունը կարևորագույն պահերին որպես մեկ միասնական բռունց համախմբվելու եւ վճռականությամբ գործելու կարողությունը, հանուն ազգային նպատակների իրականացման։ Շարժումը մեր պետականության վերականգնման առաջին քայլը հանդիսացավ, որով վերագ տանք ազատ եւ անկախ ապրելու, մեր ճակատագիրը կերտելու ու մեր ապագան տնորինելու վճռականությունը։ Այսօր մենք հիշում եւ մեր գլուխները խոնարհում ենք մեր հերոսների՝ Ղարաբաղյան առաջին եւ երկրորդ պատերազմներում վերջին 3 տասնամյակներում հանուն հայրենիքի իրենց կյանքը զոհած մեր բոլոր նահատակների հիշատակի առաջ։ Արցախն այսօր չնայած վիրավոր, սակայն կանգուն է։ Այսօր մեր քայլերն ուղղված են ոչ միայն արցախահայության սոցիալ-տնտեսական խնդիրների լուծմանը, անվտանգային մարտահրավերների հաղթահարմանը, այլև արցախի հայության իրավունքների պաշտպանությանը, այդ իրավունքների միջազգայնորեն արձանագրմանը։ Համոզված եմ, հայ ժողովուրդը շուտով կբուժի անցած պատերազմի վերքը և էլ ավելի վճռական ու ամուր քայլերով կընթանա դեպի ապագա, հանուն մեր իղձերի ու երազանքների իրականացման։ Միայն այդպես կկարողանանք վառ պահել մեր բոլոր հերոս զավակների հիշատակը, նրանց սերունդների, մեր ընդհանուր հայրենիքի համար խաղազարգացման դարաշրջան բացելը կլինի մեծագույն տուրքը նրանց հիշատակին, որով կերաշխավորվի մեր պետության հարատևությունը, Արցախի իրավունքների միջազգային ճանաչումն ու իրացումը։ Այս նպատակների իրացումը պահանջում է հետևողական շրջահայաց և ազնիվ աշխատանք, ու այս աշխատանքի մեջ պիտի լինենք անսասան։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը ևս օրվակապակցությամբ հայտարարություն է տարածել։ 1988 թվականի փետրվարի 20-ին Լեռնային Ղարաբաղի Ինքնավար Մարզի ժողովրդական պատգամավորների խորհուրդը կայացրեց պատմական որոշում՝ խաղաղ միջոցներով պայքարել Արցախահայության նկատմամբ էթնիկ կտրականության եւ զտումների տասնամյակների քաղաքականության դադարեցման եւ ինքնորոշման իրավունքի իրացման համար։ 1988-ի այս իրադարձությունները հիմք դրեցին համահայկական շարժման, հանուն սեփական հայրենիքում ազատ արժանապատիվ եւ անվտանգ ապրելու եւ իրավունքների պաշտպանության պայքարի։ Այս իրադարձություններից 34 տարի անց, չնայած տեղի ունեցած արհավիրքների, ադրբեջանական խորհրդային սոցիալիստական հանրապետության կողմից իրականացված դաժան ջարդերին, էթնիկ զտումներին, ապա Ղարաբաղյան արյունալի երկու պատերազմներին, Հայաստանն ու Արցախը շարունակում են միակամ լինել համազգային իղձերի իրականացման, պետականության եւ ինքնիշխանության, արցախահայության իրավունքների եւ հայրենիքի միջազգային ճանաչման համար արդար պայքարում։ Ռուսաստանի Դաշնության խորհրդարանի Վերին պալատի Դաշնային խորհրդի միջազգային հարցերով հանձնաժողովի նախագահ Վրաստանի հետ հարաբերություններում Ժնևյան ձևաչափում Ռուսաստանի ներկայացուցիչ Գրիգորի Կարասինը հայտարարել է, որ մտադիրը մարտին Պրահայում հանդիպել Ռուսաստանի հետ հարաբերությունների կարգավորման հարցերով Վրաստանի վարչապետի հատուկ բանագնաց Զուրաբ Աբաշիձեի հետ։ Ըստ Կարասինի, կողմերը պետք է քննարկեն մի շարք հարցեր՝ 3+3 ձևաչափով բանակցությունների հնարավորությունը, տարածաշրջանային քաղաքականության հարցերը, երկկողմ խնդիրներ, այդ թվում թռիչքների վերսկսումը, քաղաքացիների ճանապարհորդություն և վիզաների վերաբերող հարցեր։ Միացյալ Նահանգների դեսպանատունը նախազգուշացրել է Ռուսաստանում գտնվող ամերիկացիներին Ռուսաստանի մի քանի շրջաններում առևտրի կենտրոնների, մետրոյի և երկաթուղային կայարանի վրա հնարավոր հարձակումների մասին։ Դեսպանատան տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ վտանգ են ներկայացնում խոշոր քաղաքները, այդ թվում Մոսկվան և Սանկտ Պետերբուրգը, ինչպես նաև Ուկրաինայի հետ սահմանակից գոտիները։ Ամերիկացիներին խորհուրդ է տրվել խուսափել մարդկանց կուտակումների վայրերից, զգոն լինել զբոսաշրջային վայրերում գտնվելիս, անձահաստատող փաստաթուղթ ունենալ։ Բացի այդ, Միացյալ Նահանգները քաղաքացիներին խորհուրդ է տվել նախապատրաստվել երկրից ինքնուրույն տարհանման, իսկ Կանադայի արտաքին գործերի նախարարությունը կոչ արել երկրի քաղաքացիներին խուսափել անհարկի ուղևորություններից Բելարուս, Ուկրաինայի հետ զինված հակամարտության վտանգի պատճառով։ Կանադայի իշխանությունները նաև հորդորել են իրենց քաղաքացիներին մտածել Բելարուսից հեռանալու մասին։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը առաջարկել ամերիկացի գործընկեր Ջո Բայդենին և Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին անվտանգության ու ռազմավարական կայունության հարցերով գագաթնաժողովն անցկացնել Եվրոպայում։ Կողմերը համաձայնություն են տվել գաղափարին և ընդունել Ֆրանսիայում հանդիպելու Մակրոնի առաջարկը։ Այս մասին հայտնում է Ելիսեյան պալատի մամուլի ծառայությունը։ Գագաթնաժողովի օրակարգը կպատրաստվի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինկենի և Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի կողմից փետրվարի 24-ին կայանալիք հանդիպման ժամանակ։ Նշվում է, որ գագաթնաժողովը տեղի կունենա միայն այն դեպքում, եթե Ռուսաստանը չներխուժի Ուկրաինա։
Մեծ Բրիտանիայի վարչապետը նախազգուշացրել է Ուկրաինայի շուրջ իրավիճակի սրման պատճառով 3-րդ աշխարհամարտի ավարտից հետո խոշորագույն պատերազմի վտանգի մասին։ Այս մասին Բորիս Ջոնսոնն ասել է BBC-ի հետ զրույցում։ Նրա կարծիքով կան որոշակի նշաններ, որ Ռուսաստանը որոշ իմաստով արդեն սկսել է Ուկրաինայի տարածք ներխուժելու ծրագրի իրականացումը։ Մեծ Բրիտանիայի վարչապետն ասել է, որ կան հետախուզական տվյալներ, որ ռուսական զորքերը իբր պլանավորում են շրջափակել Կիևը։ Բացի այդ, մեջբերելով միացյալների նախագահ Ջո Բայդենի խոսքերը, նա ընդգծել է, որ Մոսկվան մտադիր է ներխուժում սկսել ոչ միայն Ուկրաինայի արևելքից, այլև Բելարուսից։ Իրանի հյուսիսարևմտյան Թավրիզ քաղաքում երկրի զինված ուժերի ինքնաթիռ է կործանվել։ Դեպքը տեղի ունեցել քաղաքային դպրոցներից մեկի մոտ, որը փակ է եղել։ Ըստ տեղի լրատվամիջոցների, ինքնաթիռն ընկել է մարզադաշտում։ Երկու օդաչուները զոհվել են, զոհվել է եւս մեկ մարդ, ով գտնվել է իր մեքենայում։ Ուժացներ չկան, վթարի պատճառը պարզվում է։ Թավրիզի ավիաբազայի հրամանատարն ասել է, որ օդաչուները կարող էին փրկվել արտանետման համակարգով, սակայն բնակելի տարածքներին բախվելուց զգուշապելու համար օդաչուները ուղղորդել են ինքնաթիռը դեպի մարզադաշտ։ Հայաստանում երեկ կատարվել է 3192 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 293 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 9.1%-ը, կա 1474 առողջացած, արձանագրվել է 16 մահվան դեպք, փաստացի բուժում է ստանում 13749 մարդ։ Նեմրա ալտերնատիվ ռոք խումբը 10 տարեկան է։ Այս տարիների ընթացքում իրենց յուրահատկությամբ ու պարզությամբ խմբին հաջողվել է հազարավոր երկրպագուների սրտեր շահել ոչ միայն Հայաստանում։ Մարտի 7-ին Նեմրան համերգ է տալու Մոսկվայի Զվեստիա հոլ համերգասրահում, ովքեր են նրանք, որտեղից են գալիս և ուր են գնում։ Այս ամենի մասին ռեպորտաժում։ Մեկ ընդհանուր գաղափարով, նպատակով ու ասելիքով, արդեն 10 տարի բեմում։ Տասնյակ երգեր, ալբոմներ ու տեսահոլովակներ թողարկած համերգներով Հայաստանում ու Հայաստանից դուրս շրջագայած Նեմրայի պատմությունը ուցե զարմանակ, բայց մի հնամաշ գիթարից է սկսվում։ Մեր հարևաններից մեկը շատ հին գիթար ուներ, պետք է գցեր արդեն։ Ու հարցրեց, կարող եմ ենք ուզենք։ Ես ասացի, հա, ինչի՞ չէ, տենց վերեցի տուն, իհարկե անմխիթար վիճակում էր արդեն գիթարը, բայց սկսեցի օր ու գիշեր նվագել, անգամ մոռանում էի հաց ուտել, այնքան տարված էի, ու մի օր նկատեցի, որ Արուն է գալիս արդեն մատներիցս։ Անկուն գիշերներից հետո երկու եղբայր միանգամից հասկացան՝ պիտի մերժեն իրական աշխարհի մաղձն ու այս աշխարհից հեռու իրենց աշխարհը ունենան, որտեղ միայն անկեղծություն, բարություն ու սեր կտիրի։ Այս գաղափարին նաև Բաքի ընկերը միացավ ու գործի անցան։ Եղբայրները Վանն ու խմբի բասկիթարահար Վասպուրն են, փախուստ իրական աշխարհից։ Սա ստիպեց տղաներին, որ իրենց մոլորակը ստեղծեն։ Շատ դեպքերում մենք ինչ որ նեղում էինք այս անկատարությունից մեր աշխարհի։ Եվ մեզ պետք էր փախուստ ինչ-որ ուրիշ աշխարհ, ավելի մաքուր էմոցիաներով, որտեղ մարդիկ կհավաքվեին ու պարզապես կկիսվեին իրենց մտքերով, իրենց զգացմունքներով ու կսիրեին իրար։ Հիմքում կարծում եմ սերն են ընկածում։ Հիմքում սերն ունենալով տղաներին կանացի հմայքն ու նրբությունն էր պակասում։ Ընդհանուր ծանոթի միջոցով էլ հանդիպեցին խմբի միակ աղջկան, Մարիանային, եւ հենց նա էլ երկար քննարկումներից հետո առաջարկեց. «Խումբը Նեմրա պետք է կոչվի»։ Ամենևին էլ ոչ պատահական անուն, այն իր խորուրդն ու ասելիքն ունի։ Հայերին ճանաչում են որպես արմեններ աշխարհում, Armenia, Armen, բայց քանի որ ցանկանում ենք որ մի հետաքրքիր էլեմենտ ավելացնել, ոչինչ շորժել Armen անունը եւ ստացվեց Նեմրան։ Իսկ այդ հակառակ ընթերցելու բնավորությունը կամ այսպես ասած գիծը մեր խմբում կա, որովհետեւ մենք երևույթներին միշտ փորձում ենք նայել տարբեր կողմերից, այսինքն միայն միա կողմանից չենք նայում երևույթներին։ Ու երևույթների հանդեպ այդպիսի ընկալման աշխարհին այլ աչքերով նայելու խորհուրդով մի խումբ երասկոտներ սկիզբ դրեցին Նեմրայի ձևավորմանը։ Առաջին քայլերն իհարկե դժվար էին, չունեին սեփական փորձատեղ, բացի Վանի գիթարից չունեին այլ գործիքներ, իսկ Վասպուրն ընդհանրապես առաջին անգամ էր իր ձեռքը բաս գիթար վերցնում։ Փոխարենն ունեին թարմ գաղափարներ, նվագելու եւ ստեղծագործելու մեծ ցանկություն։ Ինչ վիճակում է լինենք, ինչ առողջական եւ հոգեբանական վիճակում է լինենք, երբ որ բարձանում ենք բեմ ու տեսնում ենք հանդիսատեսին, այդ էներգետիկայով փոխանակվում ենք, արդեն ամեն ինչի մասին մոռանում ենք ու հիանալի ժամանակ ենք անցկացնում։ Բնական ենք բերում, ոչ մի արհեստական բան չկա։ Զգում են, մեզի պատճառ կանոնը մենք իրանց համար, իրանք մեզ համար։
հանդիսատեսին կես բառից հասկանում։ Միլիոն տոկոս։ Այսպիսի համերգներից ու խելահեղ զգացողություններից հետո մի օր հասկացան, Նեմրան մոլորակում այլևս չորսով չեն, Նեմրան այլևս իրենցը չէ միայն, նրանց ստեղծագործություններով սիրում, հուզվում ու պարզապես ապրում են մարդիկ, պատանի թե երիտասարդ ու անգամ տարեց, անձրևին, արևին թե ձյանը երկրպագուները պատրաստ են թռիչքի, Նեմրայի հետ դեպի Նեմրան մոլորակ։ Նեմրան ընտանեկան խումբ է, ընտանիքին հատուկ անմիջականությամբ, պարզությամբ ու սիրով, ընտանիք են բարի բոլոր իմաստներով, Վանն ու Վասպուրը եղբայրներ են, Մարիանան ու Մարեկն էլ քույր եղբայր, այս ընտանեկան ջերմությունն էլ առանց խնայելու երկրպագուներին են փոխանցում ու կրկնապատիկը ետ ստանում, երկրպագուների այդ խելահեղ սիրո գաղտնիքը նաև նրանց երգերում է, այն երգերում, որոնց հեղինակը իրենք են ու նաև այն վաղուց ծանոթ ու սրտամոտ երգերում, որոնց իրենց շունչն ու ապրումներն են հաղորդում, դեռ սա չէ, սակայն այն սահմանը, որը կունենան Նեմրան, նրանք վստահ են, մինչև վերջ էլ կլինի այն զգացողությունը, որ քանի դեռ կան նոր երգեր գրելու ցանկություն, ուրեմն կա նաև հույս, որ լավագույն երգը դեռ չի գրվել։ Մյուս երգերով Նեմրայի երաժշտությունը դուրս եկավ Հայաստանի սահմաններից ու օտարերկրացիների սրտին էլ դիպավ։ Նարեի միջոցով խմբին բացահայտեց երաժշտական անվանի պրոդյուսեր Լեոնիդ Բուրլակովը, որպեսզի հասկանաք, թե խոսքն ինչպիսի մարդու մասին է, պարզապես նշեմ, որ նա հանդրահայտ Զենֆիրա խմբի պրոդյուսերն է եղել։ Գործընկերոջս Հորիզոնի մոսկովյան թղթակից Վահե Ավանեսյանին Բուրլակովը ոգևորված պատմել է, թե ինչպես է առաջին անգամ լսել Նարե երգը ու բացահայտել Նեմրային։ Այնքան տպավորվել է ու սիրել խմբին, որ հատուկ նրանց հանդիպելու համար Երևանը եկել։ Նեմրան յուրահատուկ է, ասում է Բուրլակովը։ Նեմրան իր երաժշտությամբ ու իր տեսքով մարդկանց տալիս է հնարավորություն հավատալու, որ կյանքը հիասքանչ չէ, որ մարդկությունը այդքան էլ մռայլ չէ, ինչպես ներկայացվում է։ Երևի ես ոչ միայն ամբողջ Հայաստանում բացահայտեմ ինձ համար, այլև կսովորեմ հայերեն Նեմրային ամբողջությամբ հասկանալու համար։ Նրանց երկերում արտացոլված է այն, ինչ կա Հայաստանում։ Երբ ես լսեցի նրանց երաժշտությունը եւ գնացի Հայաստան, ամեն ինչ ավելի պարզ դարձավ։ Ես ունեմ փոքր, բայց հպարտ երկիր, որը շրջապատված է տարբեր երկրներով, որոնք ուզում են տիրանալ, բայց ես նկատում եմ այդ ազատությունը, հավերժական երջանկության զգացողությունը մարդկանց աչքերում։ Երբ մենք լսում ենք Նեմրային, մենք հասկանում ենք, որ այդ երկրին չես հաղթի։ Ես շատ հայ կատարողների եմ լսել, թող ինձներ են շատերը, չեմ ուզում նեղացնել որևէ մեկին, բայց կարծում եմ, որ Նեմրա խմբից Վանի ձայնը ազգային արժեք է, պետք է ամուր պահել եւ օգնել նրանց։ Ես ու իմ ընտանիքը անհամբեր սպասում ենք նրանց Մոսկվայում։ Իսկ Մոսկվայում ստիպած չեն լինի երկար սպասել։ Մարտի 7-ին Իզվեստիա Հոլ հանդրահայտ համերգասրահում Նեմրան բեմում կլինի իր հին ու նոր երգերով։ Իրենց ելիցուկով, իրենց նարեով ու սև աչքերով աղջկա մասին երգով գնում են Մոսկվա, որ այս անգամ էլ այնտեղից թռչեն դեպի Նեմրա մոլորակ, ու այդ մոլորակը նաև օտարերկրյա հանդիսատեսի համար բացահայտեն։ Ուրեմն թռիչք դեպի Նեմրա մոլորակ, մարտի 7-ին Մոսկվայի Իզվեստիա Հոլ համերգասրահից։ Վահագն Հակոբյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Այսքան էինք առանձնացրել այս ժամի համար, մեր հաջորդ հանդիպումը ժամը 15-ին առայժմ։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։